քեշբեքի համակարգի հետ կապված խնդիր են տեսնում, ասելով, որ մենք ստիպված ենք հեռավոր շրջաններից գնալ հասնել, օրինակ X Vibe, տաքսի ենք նստում եւ գնում ենք, որպեսզի կանխիկացնենք, մենք հրաժարվում ենք քարտային համակարգից։ Նաև կան տարեցներ, որոնք միայնակ են ապրում եւ չունեն այդ հնարավորությունը, որպեսզի օրալ քարտից օգտվեն եւ քեշբեքի իրավունքը վաստակեն։ Սա նշանակում է անհավասար մոտեցում այս մարդկանց նկատմամբ, արդյոք այդպես է։ Եկեք այս համակարգի ներդրումը ձեր բարձրացրած հարցը եւ թույլ տվեք ասել այս քննադատական տեսակետը, նաեւ հուլիս ամսվա ընթացքում էր հնչում, որ մեր տարեցները, նպաստառուները չեն կարող օգտվել այս ֆինանսական գործիքից օգտվելու հմտություններ եւ այլն։ Բայց եկեք նայենք ստատիստիկային։ Սկսեցինք զրոյական կետից, այսինքն անկանխի գործարքները այս խմբի շրջանում զրոյական էր։ Եվ հիմա հասել ենք մենք 2 միլիարդ 130 միլիոնի։ Տվյալները վերջնական չեն կապվում նոյեմբեր ամսվա համար։ 2 միլիարդ անկանխի գործարքներ զրոյականից, այո, զրոյականից մենք հասել ենք 2 միլիարդ 130 միլիոնի եւ շուրջ 60,000 քաղաքացի հետ վճար է ստացել։ Ընդհանուր աշխատողի միջոցով փորձելու եք այդ կիսատ կողմերը լրացնել։ Հիմա տեսեք, եկեք մենք նայենք, թե զուգահեռ պետությունը ինչ քաղաքականություն է նաեւ մշակում։ Մենք զուգահեռ նաեւ անկանխիկ դրամաշրջանառությունը մեծացնելու, չէ՞, քաղաքականություն։ ՊԵԿ-ը, կենտրոնական բանկը, հանրապետության բոլոր գյուղերում եւ հայտարարվել է, որ չի լինելու գյուղերում խանութ, որը անկանխի գործարքներ ընդունելու հնարավորություն չունենա։ Եվ առաջիկայում այդ բոլոր ծածկույթը ապահովելուց հետո մենք բնականաբար հնարավորություն կունենանք եւ դինամիկան ցույց է տալիս, որ վարկագիծ է փոխվում մարդկանց մոտ։ Օրինակ հոսանքի բազի վճար է անում այդ դեպքում, ինչպես պիտի անի։ Հա, շատ լավ հարց եք տալիս։ Միջին հետ վճարի թիվը 3500-ը է մոտեցել։ Այսինքն, եթե դու 3500 հետ վճար ես ստանում, դա որոշակիորեն բարձրացնում է քո գնահատականությունը։ Եվ տեսնելով դինամիկան, որ յուրաքանչյուր ամիս 300-ից 400 միլիոնի աճ կա, մենք տեսնում ենք, որ այս ծրագիրը հաջողեց եւ աշխատում է։